Հաղորդավարուհի Լիլիթ Մուրադյանն Instagram-ի էջում ընտանեկան լուսանկարեր հարաբերակել ամուսնու եւ որդու հետ կից գրելով. Միշտ եմ ասել ու էլի կասեմ. Երեխաները մերը չեն։ Իրանց պետքա պահել, մեծացնել, տալ հնարավոր ամեն բան ու բաց թողնել։ Խորանի դիմաց մենք երթվում ենք լինել հավերժ մեկ մարդու կողքի, եւ այդ մեկ մարդն ամուսինն է։ Հիվանդագին կարճած իրենց տղաներից լինում են այն մայրերը, որոնք բավականաչափ սեր, ուշադրություն ու հարգանք չեն ստացել իրենց ընտանիքներից։ Այո, տխուր է, բայց իրենց կարելի է հասկանալ։ Այդ է պատճառը, որ մենք մեր երեխաներին պետք է չստիպենք ամուսնանալ հանուն կարծրատիպերի, այլ միայն հանուն սիրո և հարգանքի, գրել է Լիլիթը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։